հրամանով սահմանված էր 160 000 դրամ, և մենք առիթ ենք ունեցել, ասենք, որ ըստ էության դա ինքնարժեքին խիստ մոտարկված է այդ վաճառքի գինը, և 19 թվականի հունվարի 1-ից հսկիչ դրամարկային մեքենաների նոր սերնդի կիրառումը, այս նոր սերնդի հետմերի կիրառումը պարտադիր էր ըստ էության փոքր ու միջին կազմակերպությունների հարգուճարողների համար, այստեղ սոցիալական որոշակի խնդիրների մենք բախվեցինք, և անհրաժեշտություն կար որոշում կայացնելու, արդյոք կառավարությունը իզորու է այդ 158 000 դրամը, որ պետության ծախսերով ամրագրված ինքնարժեքն է այդ հսկիչ դրամարկային մեքենաների, դրա որոշակի մասը սուբսիդավորի պետական բյուջեի հաշվետվում։ Մենք մասնագիտական քննարկումներ ենք արել ֆինանսների նախարարության հետ, տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության հետ, նաև քննարկում ենք ունեցել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի մոտ այս թեմայով, և համընդհանուր թեմայի առնչությամբ կար որոշակի պայմանավորվածություն։ Մենք ուղղակի այդ պայմանավորվածությունը և առաջարկը այսօր քննարկել ենք վարչապետի հետ, և վարչապետից ստացել ենք դրական եզրակացություն, և այդ պայմանավորվածության շրջանակում էր հավանաբար, որ վարչապետը գրառում կատարեց և հայտնեց, որ մենք այսպիսի որոշում ենք կայացրել, որը հնարավորություն է տալիս ըստ էության փոքր ու միջին ձեռնարկատեր հանդիսացող անձանց, որոնք 19 թվականի հունվարի 1-ի դրությամբ գործել են, կամ 19 հունվարի 1-ից հետո գործելու են որպես ինքնազբաղված կամ անտանեկան ձեռնարկատիրության սուբյեկտներ, նրանց հսկիչ դրամարկային մեքենաները սուբսիդավորվի ըստ էության պետության հաշվին 98 000 դրամի չափով, այսինքն վաճառվի 60 000 դրամով։